Լևոն Բուլբուլյան. Տաղանդավոր արվեստագետ, ասնիվ ու խոհեմ, նպատակասլաց ու զուսպ, լավագույն ընկեր ու անուխելի լավատես, մարդ, ով իր հոգու նուրբ թելերով կապվեց հայ մշակույթին և իր սիրելի ծննդավայրին։ Լևոն Բուլբուլյանը ծնվել է 1949 թվականին Նոր Բայազետում, այժմ Գավառ։ 1971 թվականին ավարտել է Հայկական գյուղատնտեսական ինստիտուտի մեքենայացման ֆակուլտետը, սակայն նրա տարերքը պոեզիան էր, և չունենալով բանասերի համապատասխան կրթություն, նա մտավ գրական ասպարես և կարողացավ խորը արմատներ գցել։ 1970-ական թվականներից սկսած առ այսօր զբաղվում է լրագրությամբ և գրականությամբ։ Աշխատել է մամուլում, 10 տարի վարել է ժամանակի ամենասիրված թերթերից մեկի, ավանգարդի, գրականության և արվեստի բաժինը, բանաստեղծական, թարգմանական և երգիծական ավելի քան 20 գրքերի հեղինակ է։ 1989-ից 90 թվականներին գրողների միության գործուղումով սովորել, գերազանցությամբ ավարտել է Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտի գրական երկամյա բարձրագույն դասընթացները։ Նրա թարգմանությամբ է հայ ընթերցողին առաջին անգամ ներկայացվել բանաստեղծ Վլադիմիր Վիսոցկին։ Թարգմանություններ է կատարել Աննա Ախմատովայից, Օմար Խայամից, Վլադիսլավ Խոդասևիչից, Բուլատ Օկուջավայից և ժամանակակից մի շարք ռուս բանաստեղծներից։ Իսկ Արամ Սաթյանի «Լիլիթ» փոփ օպերայի ստեղծագործության մեջ հնչող երգերը գրված են Լևոն Բլբուլյանի խոսքերով։ Գրողի ստեղծագործության կարևոր մասն են կազմում ծննդավայրի, Գավառի զվարճապատումները, որ նա խնամքով հավաքել, մշակել և հրատարակել է 3 գրքերով, անվանելով այն «Բոհիդ մեռնեմ», որը հետագայում զետեղվեց 1 գրքույկում։ Լևոն Բլբուլյանը Հայաստանի գրողների և լրագրողների միությունների անդամ է։ 10 տարուց ավել եղել է գրողների միության բաժամունքի համանախագահը և համահայկական գրական հիմնադրամի տնօրենը։ Արժանացել է բազմաթիվ մրցանակների ու բարձր պարգևների։ 2009 թվականին նրա ստեղծագործական ձեռքբերումները գնահատվել են Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե և գրողների միության վաստակի համար մեդալներով։ Պարսիկ մեծ բանաստեղծ Օմար Խայամի քարյակների թարգմանական հատորի համար 2018 թվականին արժանացել է գրողների միության Հովանես Մասսեհյան թարգմանական մրցանակի։ Քարյակներ ժողովածուի համար արժանացել է Հայաստանի գրողների միության Ավետիք Իսահակյանի անվան մրցանակի։ Թարգմանական գործունեության համար գրողների միությունների միջազգային ընկերակցության ոսկե մեդալի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Հայաստանի գրողների միության Կանթեղ մրցանակի, Ռուսաստանի գրողների միության Գրիբոեդովի անվան հուշամեդալի, Ռուսաստանի գրողների միության Լերմոնտովի անվան հուշամեդալի, համահայկական գրական հիմնադրամի հատուկ մրցանակակիրը, Երևանի քաղաքապետարանի ոսկե մեդալակիր, Գավառ քաղաքի պատվավոր քաղաքացի է, 200-ից ավելի երգերի խոսքերի հեղինակ է։ Կոստանտին Օրբելյանը նրա մասին ասել է. «Առհասարակ Լևոնը տարիներ շարունակ համագործակցել է գրեթե բոլոր երևելի հայ երգահանների հետ, և շատ երգեր մեծապես նաև նրա շնորհիվ են խոսել ունկնդրի հոգու հետ, բռնել ժամանակի քննությունը. Մենք կոմպոզիտորներս դրա համար երախտապարտ ենք բանաստեղծին. Վստահ եմ, երգարվեստի բազմահազար սիրահարները ևս»։ Լևոն Բլբուլյանի գրչընկեր Կարինե Ղարաբաղցյանը այս տողերն է ձոնել մեր հայրենակից, Գավառի պատվավոր քաղաքացի Լևոն Բլբուլյանին։ Օրինապահ ավանդապաշտ ընտանիքում հայկական ծնվեց պոետ մի լուսատու, փայլող աստղիսկական։ Նա փառք բերեց ծնողներին, տաղանդավոր էր այնքան, որ հայ ազգը հիացավ նրա խոսքով բնական։ Հպարտացավ բնորանով, նրան ձոնեց շատ տողեր, ու պատվավոր կոչմանը թանկ արժանացավ արդարև։ Շնորհավոր ծնունդը ձեր, մեր հարգարժան Բլբուլյան, ձեր վաստակած անունը թանկ, թող ապրի հար Հավիտյան։